Մեծագույն սիրով եւ ուրախությամբ շնորհավորում եմ մեր սիրելի ժողովրդին, բոլոր-բոլորին։ Գալիք նոր տարվա եւ Սուրբ Ծննդյան առիթով։ 2019 թվականը կարծում եմ բավական հաջող տարի եղավ մեր ժողովրդի զավակների համար բոլոր առումներով։ Մաղթ ենք, որ 2020 թվականը Սուրբ Ծննդյան արշալույսով նորանոր շնորներ, նորանոր օրհնություններ, նորանոր ձեռքբերումներ, առավել հոգևոր եւ նաեւ նյութական իմաստով բերի մեր ժողովրդի բոլոր զավակներին անխտիր ի Հայաստան եւ իսպյուրս աշխարհի։ 2020 թվականը թող լինի մեր ժողովրդի համար համախմբման, սիրո, համերաշխության, միմյանց ձեռք մեկնելու, միմյանցով ապրելու, միմյանցով ուրախանալու տարի։ Եվ թող մանգացյալ Հիսուս 2020 թվականը պահի իր բյուր-բյուր օրհնությունների ներքո ողջ համաշխարային բոլոր ժողովուրդների համար եւ նաեւ ի մասնավորի փոքր ածուի համար, որենք մենք հայ հավաքականությունը։ Շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։